Շարունակում ենք բացահայտել մեր կողքին ապրող, տաղանդավոր, նախաձեռնող, օրինակելի երիտասարդներին։ Երիտասարդի հրավերն ընդունել է երիտասարդ գործարար, արդեն հաջողություններ գրանցած գործարար։ Մեր զրուցակից Նեկոտուրիզմն Արցախում նախաձեռնող խմբի ղեկավար, Հաթերք Ֆուդ ընկերության տնօրեն Սամվել Միրզախանյանն է։ Բարի երեկո, Սամվել։ Բարի երեկո, Սամվել։ Բարի երեկո։ Մեր վերջին հանդիպումից հետո բավականին ժամանակ է անցել։ Ինչ նորություններով ես այսօր եկել տաղավար։ Բազմաթիվ նորություններ կան, իմ մոտ նորությունները փոխում են ոչ թե տարվա ընթացքում, այլ ամեն ժամ, ամեն րոպե նոր նորություններ ենք ունենում։ Նախ նշեմ, որ արդեն մոտ մեկ ամիս առաջ գրանցել ենք Էկոտուրիզմ Արցախում սոցիալ մշակութային բարեգործական հասարակական կազմակերպությունը և բոլորիս քաջ հայտնի Էկոտուրիզմ Արցախում նախաձեռնող խումբը այսօր կգործի որպես սոցիալ մշակութային բարեգործական հասարակական կազմակերպություն և արդեն օրինավոր կերպով գծագրել ենք, նշմարել ենք մեր հետագա անելիքները և կանանդրական նպատակների համաձայն արդեն ինչպես անվանումն է խոսում, կփորձենք միամուր ուժերով նպաստել Արցախում էկոտուրիզմի մշակույթի զարգացմանը և դա կլինի փառատոնների միջոցով, տարբեր միջոցառումների միջոցով, ինչպես նաև նախատեսում ենք իրականացնել կրթական ծրագրեր, տանել համապատասխան աշխատանքներ հեռավոր փոքր համայնքներում ապրող ավելի երիտասարդների հետ, ինչու ոչ միայն երիտասարդների, այլ նաև մեծահասակների հետ և դասընթացների միջոցով նրանց նախ ապագայի տեսլականը մեր պատկերացրած իրենց առաջ դնել, նրանց ներկայացնել, թե ինչ հեռանկարներ կարող ենք ունենալ, ինչպես կարող ենք համաչափ զարգացնել համայնքները և իզեն ի գործ նաև նպաստենք անընդհատ խորհրդատվությունով, որպեսզի ակտիվանան երիտասարդները և ամեն մի համայնքում, եթե ունենանք այդպիսի նախաձեռնող խմբեր, ակտիվ երիտասարդներ, կզարգանան ոչ միայն գյուղերը, այլև ամբողջ Արցախը, ավելի հայտնի կդառնա աշխարհին ու ավելի գրավիչ։ Որքան եմ ես ուրախանում, որ այսպիսի երիտասարդների եմ հանդիպում։ Ունել այնպիսի աշխատանքներ են կատարում, որ զարմանում ես։ Իսկ համավարակ կհետաձգի պլանները, թե ունեք արդեն հաստատված ժամանակացույց։ Իսկ սկզբանե նախատեսել ենք դեռևս 1 տարի առաջ մեր ամենամեծ միջոցառումը, որ իրականացնում ենք եւ բոլորիս քաջ հայտնի էր սպասված Ժենգյալով հացի փառատոնն էր, որը նախատեսել ենք մայիսի 2-ին եւ 3-ին կազմակերպեինք, այս անգամ 2 օրով։ Ցավոք ներկադրությունը ստիպեց հետաձգել փառատոնը և հավանաբար աշնանը կսպասում ենք նա նորությունների, եթե նահանջի, արդեն կիրականացնենք և բավականին ժամանակ ունենք, այսպես ասած, և միջև հիմա ենք պատրաստվել, քանի որ սպասում ենք մայիսին ունենալ, ինչպես նշեցի, և այժմ էլ ունենք շատ ժամանակ, և ոչ միայն ես, այլ նաև ամբողջ համայնքը, մեծ ինտենսիվ աշխատանքներ են տարվում, որպեսզի լավագույնս ներկայացնենք, լավագույնս կազմակերպենք փառատոնը և շատ հետաքրքիր ծրագրեր ենք նախատեսել, որը հուսով ենք անպայման իրագործենք և ներկայացնելու հետաքրքիր բան կունենանք մեր այցելուներին։ Ենթադրում եմ, որ մայիս ամսին էր անցկացվում Ժենգյալով հացի ամենամյա փառատոնը, այդ ժամանակահատվածում է կանաչեղենի տեսակները, որ բոլորն էլ լինում են, չէ՞։ Աշնանը համու հոտի պակաս չի լինելու։ Աշնանն էլ կանաչիների տեսականու տարբերությունն է լինելու, ամառն է, որ չորանում են, որոշ տեսակներ դժվար է լինում գտնել, բայց աշնանը անցունանային անձրևներից հետո նորից երկրորդ շունչ են առնում կանաչիները և կարողանանք հայթայթել կանաչները, նաև նշեցի, որ պատրաստում ենք և մի մասն էլ նաև, որ հնարավոր է աճեցնում են տեղում, նաև այլ ծրագրեր ունենք, Ժենգյալով հացի մշակույթը, մեր խոհանոցի զարդը համարվող այդ ուտեստը, ճիշտ ձևով ներկայացնենք նաև Հայաստանում, մասնավորապես Երևանում ունենք այդպիսի ծրագիր, որ հենց այստեղից տարված կանաչիներով են տեղում պատրաստվի Ժենգյալով հացը, նա սոցիալական ձեռնարկատիրության նոր մոդել էի մշակել, համաձայն որի մենք գյուղացիներին, ովքեր չունեին օրինակ բարձրագույն կրթություն և շանսերը քիչ էր օրինակ մշտական աշխատանք ունենալու, իրենց համար որոշել էինք ստեղծել այդ ջերմոցը, կառուցել, տրամադրել, որտեղ նրանք զբաղվեին կանաչիների մշակությամբ, կանաչին մենք կմթերեինք և կհասնեին Երևան վերջնական սպառողին ու Երևանում նաև կամ էլի կներգրավեինք սոցիալապես
որևէ խոցելի թիրախային խմբի կամ այլ ձևաչափով եւ տեղում կպատրաստվեր ժենգյալով հացը, ամենակարևորը Արցախի տարած կանաչիներով եւ Երևան դժվար թե գտնվի։ Մեկ ամիս առաջ փորձել ենք որոշ տևողությունով եւ շատ մեծ դրական արձագանք է ունեցել։ Այս ժամանակաշրջանում ժամանակավորապես կանգնեցրել ենք այդ գործընթացը, բայց աշնանը նաեւ պատրաստում ենք ջերմոց կառուցել, այսպես ենք դրել անվանումը՝ Հույսի ջերմոց սոցիալական ձեռնարկատիրություն։ Ինչու Հույսի ջերմոց? Նպատակն էր աշխատանք ապահովել ջերմոցով այն կանանց, ովքեր կորցրել են վերջին աշխատանք ունենալու վերջին հույսը։ Եվ այդ ծրագիրն էլ ընդամենը մեկ օրում է ծնվում այդ գաղափարը, սոցիալական ձեռներեսների դպրոցը դասընթացներ էր կազմակերպում, երամսյա կուրսին եմ մասնակցել, որը վերջերս էի ավարտել, և գնացել էի գործող սոցիալական ձեռնարկատիրությունս, որ բոլորիս այդնի հաթերքուդի ուղղությունով հան զարգացնելու նոր թե գիտելիքներ ստանալու, թե նոր կապեր, քանի որ Հայաստանի լավագույն բիզնես տրեյներները, 47 տրեյներ դասավանդում էր այդ դպրոցում, դա էր գրավել եւ չէի պատկերացնի, որ կարող են ինչ-որ նոր գաղափար ունեն այդ դպրոցում, բայց կարծես դպրոցը ավելին տվեց, քան սպասելիքներս էր, եւ դպրոցում ոչ միայն նոր գործընկերներ գտա, նոր գիտելիքներ ստացա մարքեթինգային բիզնես վաճառքի վերաբերյալ, նաև ուսումնասիրեցի Հայաստանում գործող բոլոր սոցիալական ձեռնարկատիրությունների բիզնես մոդելները, փորձը, ինչու՞ չէ նաև արտասահմանյան որոշ սոցիալական ձեռնարկատիրությունների մոդելները, և ընդամենը այդ մոդելները ուսումնասիրելուց հետո որոշեցի այսպես միքս մի հատ նոր մոդել մշակել, համապատասխան մեր Արցախի կարգավիճակին, ներկա իրավիճակին ու պահանջարկին, և այդ մոդելը ստացա, վերջում այնտեղ օգնեցին ինձ բիզնես տրեյներները, նոր բիզնես պլան կազմեցինք, վերջում ներկայացրեցի, որ նաև նրանց հավանությանը արժանացավ, թե անվանումը, եթե գործունեության տեսակը, մոդելը։ Ինչ է տակիրը, ինչ պարզվեց, Արցախում շատ կան հույսերը կորցրած կանեք աշխատանք տնտելու, մասնակիցները շատ են Արցախում, ոչ միայն կանայք, արցախցիները այսպես կուր են, հա, հոգով ամուր են, բայց որոշ դեպքերում սեփական ցածր ինքնագնահատականը կամ եթե մանավան ովքեր որ չունեն բարձրագույն կրթություն, նրանց մոտ դա կարծես կոմպլեքս է, որ մարդ պետք է բարձրագույն կրթություն ունենա, ու շատերը օրինակ ձգտում են ստանալ բարձրագույն կրթություն, կարևոր չէ թե ինչ մասնագիտություն է, կարևոր չեն կարևորում ինչքանով է պահանջված տվյալ մասնագիտությունը, եւ ընդհանրապես դիպլոմ ստանալու համար բուհ են դիմում։ Ես դեմ եմ այդ մոտեցմանը, նախ պետք է պահանջարկ ուսումնասիրել, կան բազմաթիվ մասնագիտություններ, թեկուզ միջին մասնագիտական, որոնք պահանջված են թեկուզ Արցախի համար, և նույնիսկ ավելին կարելի է զբաղվել ինչ-որ գործով դրա համար որևէ հատուկ բարձրագույն կրթություն չունենալով։ Իմ եղբայրը օրինակ անցած տարի է վերադարձել ծառայությունից, երբ ծնողներս անընդհատ ուզում են պետք է ինքը բարձրագույն ուսումնական հաստատություն դիմի, դիպլոմ ունենա, պետական աշխատանքի դիմի, ես ինքս միշտ իմ օրինակով եւ իմ մոտեցմամբ դեմ եմ արտահայտվել մեր ներկա իրավիճակի ուռճացված պետական համակարգին, քանի որ մտածում եմ, մարդ պետք է նյութական արժեք ստեղծի, առանց այդ Արցախում քիչ է բնակչությունը եւ քիչ է նյութական արժեք ստեղծողները, եւ իմ օրինակով, իմ ընտանիքի օրինակով ուզում եմ լավ օրինակ ծառայել, որ պետք է անընդհատ աշխատենք, ոչ թե գնանք ինչ-որ ստաբիլության վրա, այլ թեկուզ ռիսկային, բայց ավելի մեծ հեռանկար պոտենցիալ ունեցող ոլորտներում փորձենք ուզելս։ Չնայած դրան, որ Սամվելը բժշկի մասնագիտությունն է ընտրել և ուսանում է Մխիթար Հերացու անվան բժշկական ինստիտուտում, արդեն երիտասարդ գործարար է։ Այո, և ինչի նաև, երբ որ ինչ հավելյալ արժեք է ստեղծում քո գործունեությամբ ու առաջարկում ես հանրությանը եւ ստանում ես նրանց դրական ֆիդբեք, այն սպասումները, թե քանի մարդու կյանք է կախված քո գործունեությունից կամ նրանց կյանքի որակն է կախված իր ի վերջո քո գործունեությունից, այդ բավականությունը արժե ամեն ինչ, էլի, այսպես ասած, քանի որ շատ շատերը օրինակ
օգտվում են մեր արտադրանքներից, քանի որ վստահության հարցն է։ Մենք արդեն 3 տարի անընդմեջ աշխատում ենք բրենդի կայացման ուղղությամբ և շեշտը դնում ենք օրինակ միայն ու միայն 100% բնական մթերքների վրա, օրինակ կոմպոտ կամ մուրաբա սկզբունքորեն չենք պատրաստում, հա, որտեվ պետք է շաքար օգտագործենք։ Միայն այնպիսի արտադրանքներ ենք ստեղծում, որոնք պետք է լինեն 100% բնական հումքից պատրաստած։ Ու նաև մի կողմից, որ կարողանում ենք հանրության այսպիսի էկոլոգիապես մաքուր բնական մթերք առաջարկել, մյուս կողմից մեդալի մյուս անկյունը, սոցիալական ձեռնարկատիրական կողմն էլ այն է, որ յուղացիների մոտ խրախուսում ենք բնամթերքին, թե արտադրությունը, թե վայրի հավաքը, քանի որ եթե նախկինում օրինակ ունեին սպառման խնդիր, հավաք չէին կազմակերպում կամ չէին աճեցնում կամ չէին զբաղվում տվյալ օրինակ գինու արտադրությամբ կամ թթի օշարակ, հա, արտադրության սպառման շուկա չկա, հիմա մենք ունենք բազմաթիվ գործընկերներ մեր գյուղում, ովքեր օրինակ օշարակ արտադրում են, հանձնում են մեզ, մենք բրենդավորում ենք, հասցնում ենք վերջնական սպառողին, արդյունքում գոհ է թե սպառողը, որ տնական անհրատ արտադրանք է ստանում, և թե գյուղացին է շահում, քանի որ կարողանում է հեշտությամբ իրացնել իր արտադրանքը։ Հենց սա է Հաթերք Ֆուդ ապրանքանիշի PR մարքեթինգի այսպես հիմքում կանգնած բնականը։ Հա, առաջին, որ ստեղծման օրվանից հենց ստեղծել ենք դրանով, որ պետք է խորանանք միայն 100% բնական մթերքների արտադրությամբ, քանի որ տենդենսները տանում են նրան, որ ամբողջ աշխարհը շատ դժվար է աշխարհում գտնել բնամթերք, որը կլինի առաջինը առանց շաքարի, հետո առանց կոնսերվանտների, և կարևորը, որ գենետիկորեն մոդիֆիկացված օրգանիզմներ չեն պարունակի։ Գտնելու դեպքում էլ այնքան թանկ արժեն։ Ու բնականաբար լավ ապրանքը միշտ լավ գին է ունենում։ Ես օրինակ չեմ թաքցնի, շուկայականից ավելի բարձր գնով են վաճառվում մեր բոլոր արտադրանքները։ Նաև ունենք այդպիսի արտադրանք, որը շուկայական գնի է կամ ավելի ցածր գնի, բայց նաև թափանցիկությունն ու անկեղծությունն է մեր գործունեության սկզբունքներից մեկը, և նաև դա են գնահատվում, հա, հաճախորդների կողմից։ Օրինակ նշեցի, որ բացի մեր սեփական արտադրությունից նաև մթերում են կազմակերպում մեղվապուծության համար, որ այսպեսի մի օրինակ բերեմ, եթե մեղուները չես տեղափոխում մի քանի տեղ, ստաբիլ մի տեղում շատ քիչ պոտենցիալ ունեն մեղր ստանալու, և պետք է նրանց ինչ-որ չափով կերակրես շաքարով, որ դիմանան, այսպես ասած, և այդպիսի մարդկանցից մենք մեղր ենք մթերում, բնականաբար լաբորատոր ստուգումներ անցնելուց հետո միայն, բայց ինքը չնայած համապատասխանում է չափանիշներին, բայց սահմանային չափանիշներով, օրինակ եթե դիաստազային թիվը մինիմալը պետք է 7 լինի, դրա մոտ 8-9 է։ Մեր սեփական արտադրության մեջ մենք խորանում ենք հնարավոր առավելագույն բարձր որակին, այդպիսի որակ պետք է ապահովենք, որ եթե գերազանցել ոչ մեկ չկարողանա, մաքսիմում կարողանան հավասարվել, էլի, չնայած աշխատում ենք այնպիսինը, որ մրցակցությունից դուրս լինի որակային առումով, այդ դեպքում հաստատ կան մարդիկ, ովքեր առաջնահերթ կնային ոչ թե արժեքին գնին, այդ որակին, և բարձր գնով ապրանքը սպառելու խնդիր այս դեպքում չի ունենում, և այս ամենը մեր փորձով համոզվեցինք։ Եվ ինչն է կարևոր, պիտակների վրա մենք գրել ենք, որ ավանդական մեղր է ու կերակրման շրջանում կերակրվել են շաքարաջրով, օրինակ պրոֆիլակտիկ բուժումն է կարևոր, թե ինչ դեղորայքով են ստացել։ Սեփական արտադրության մեջ բնական միջոցներով ենք պայքարում, այսպիսի մի օրինակ վերեմ, օրինակ տզերի դեմ պրոֆիլակտիկ պայքարի համար աշխարհում շատ տարբեր միջոցներ կան, բիպինը, շատ մեղվաբույժներ հնարավոր է բիպին կիրառեն, նաև եթե հուսով եմ օգտակար կլինի, կիմանա, որ չպետք է կիրառեն այդ դեղամիջոցը, քանի որ բոլոր միջազգային ստանդարտներում արգելված է այդ դեղորայքի օգտագործումը, քանի որ թունավոր է դա մարդու համար, չնայած որ ինքը արդյունավետ է, հա, պայքարում։ Կան նաև այլ դեղորայք, որոնք թունավոր չեն այդքան, բայց օրգանական մեղվաբուծության մեջ կիրառելի չեն։ Մենք ինչ ենք անում, սուր հոտ ունեցող ուրցը հավաքում ենք, այդ հոտաբույսերը կան,
հեղինակային մեթոդ է դա նաև, այդ գաղտնիքով էլ համակարգում եք բացել գաղտնիքը։ Ես միշտ իմ փորձով պատրաստ եմ կիսվել եւ շատերն են ինձ մեղվաբուծությունով զբաղվելու համար, թե Հայաստանում, եւ թե Արցախ Հայաստան մեկ միավորում է, հա, եւ նույնիսկ իրենք են զարմանում, որ ամեն ինչով այդ սրտանց փորձում եմ աջակցել, պետք է Արցախյան մեղրի բրենդը զարգացնենք, հայկական բրենդը զարգացնենք, ճանաչելի դարձենք ոչ միայն ներսում, այլ նաև ամբողջ աշխարհում։ Եվ որքան շատ լինի, ինչքան մեր ոլորտը զարգանա, այնքան նաև իմ անձնական օգուտը կլինի եւ ամբողջ ոլորտի օգուտը կլինի դա, այսպես ասած, եւ միշտ բաց եմ իմ փորձով կիսվելու, աջակցելու։ Համար մեկի համար հաջողությունը դա շատ գումար աշխատելն է, մյուսի համար աշխատակիցների ու հաճախորդների գոհ լինելը։ Ձեզ համար հաջողությունը ո՞րն է։ Իմ համար, այսպես ասեմ, երկուսն էլ հաջողության կոմպոնենտներ են, սկսեմ այստեղից։ Առաջնահերթ իմ նպատակը մաքսիմալ բարձրակարգ պրոդուկտ առաջարկելն է եւ դրական կարծիք ստանալը մարդկանցից։ Եթե դու դա ստացար, ավտոմատ դու գումար կվաստակես։ Եթե իսկ եթե դու շեշտը դրեցիր մաքսիմալ շատ գումար վաստակելու վրա, հաստատ մի օր քո որակը կտուժի եւ մարդիկ այլևս չեն գնի քեզանից, կհասկանան, որ ինչ որ խափություն է կամ այլ բան, եւ այդ բարձր գումարը կլինի քո համար կարճաժամկետ արդյունք, բայց երկար ժամկետում իրեն չի արդարացնում այդ մոտեցումը։ Ի սկզբանե ես առաջի տարին, երբ որ սկսել եմ, 1 տարի գումար չեմ աշխատել։ 1 տարի։ 1 տարի, այո, եւ ինչով էի ապահովում բիզնեսը։ Այլ տեղերից կոնկրետ արտադրությունը, այդ եկամուտներ ունեի ես, երբ որ տնից ինձ հորդորում էին, որ պետք չի շարունակել, քանի որ անընդհատ, քանի որ այսպես ասեմ, զեղչի կտրոններ էի բաժանում եւ ինքնարժեքիս ցածր ես կարող էի ապրանք տալ, կամ մասնակցում էի տարբեր ցուցահանդեսների, որոնք բավականին բարձր գումար արժեն։ Անվճար առաքումները, եթե քիչ քանակի են, մանավանդ շատ բարձր չէ, եթե մի հատ էլ անվճար առաքում ես կազմակերպում, քո ինքնարժեքիս կարող է ցածր լինել, բայց նորից եմ ասում, եթե այժմ գնայի գումարի հետևից, ես հիմա չէի շուկայում չէի կարողանա խաղալ, այսպես ասած, բայց իմ նպատակ եղել է մաքսիմալ շատ հաճախորդներ ձեռք բերել, ոչ թե գումար, եւ շատ գումար աշխատել, չէ, չէ, ի սկզբանե կա փուլային ռազմավարություն, հա, միջև վերջնակ, այս վերջնական նպատակ չկա, կա տեսլական, այն է առաջատար դիրք զբաղեցնել շուկայում, ոչ միայն հայկական, այլ դուրս գալ միջազգային, եւ մաքսիմալ գող հաճախորդներ ունենալ։ Դրա համար ինք հեռանկարային հեռանկարով պետք է ակնկալես գումար հետ ստանալու։ Ցանկացած դեպքում եկամուտ շահույթ ստանալու համար պետք է ներդրում անել, ու շատերի ձախողման պատճառը, այսպես ասեմ, այն է, որ սկզնական շրջանում չեն կարողանում բավարար գումար վաստակել, եւ շատ բիզնեսներ փորձ ցույց է տալիս, բիզնեսների 80%-ից ավելին առաջին 1 տարում են փակվում նորից։ Եվ ուղղակի պետք է այս ամենը դիտակցել ու պլանավորված ռազմավարություն ունենալ զարգացման ու առաջխաղացման։ Հիշեցնելու համար, Հաթերք Ֆուդը քանի տարի արդեն գործում է։ 3 տարի։ 3 տարի։ Ու ամեն անգամ Սամվելը ձեռնունայն չի գալիս։ Այո, ինչպես։ Ամեն անգամ մեզ համար Հաթերք Ֆուդի բնական ապրանքանիշներից է բերում։ Շնորհակալ ենք անչափ։ Մենք միշտ մեղրը, Էրիկը միշտ ասում է, որ ուտելուց մեծ բավականություն է ստանում։ Այո, դա մեր նոր կոճապղպեղով է։ Կոճապղպեղով մեղրն է, այսպեսի մի բան կա, արդեն կվերցնի իր նվերը։ Անպայման, ես միշտ մեղր չի սիրում, էլի ինձն եմ իրաց։ Բարեգործություն եմ անում միշտ, բայց այս անգամ ես կտանում դու։ Հատ լավ, այսպեսի մի հիպոթեզ կա, որ ժամանակի ընթացքում բիզնեսը նմանվում է իր սեփականատիրոջը, եւ եթե սեփականատերը սիրում է անընդհատ առաջ գնալ, տեղում չի դոփում, այսպես ասած, ոչ միայն ֆիզիկապես, այլ դեպ մտապես, բիզնեսը եւս իր սեփականատիրոջ նման առաջընթաց է գրանցում, եւ նաեւ չձախողելու նախապայմաններից մեկն էլ այն է, որ անընդհատ զարգացնես։ Ես այսպիսի մի բանի հետ եմ համեմատում, երբ որ հեծանիվով դասի գնում մեծ արագությունով, եւ երբ որ հեծանիվ չես վարում, դադարում ես վարել, դու ընկնում ես, նույնն էլ բիզնեսում է, եթե որ դադարեցի դու առաջ գնա, դու կընկնես,
Inerția e iharche, vor să amână care o regnați, ba ce inerția ne la vartveți, mi o duc în gnes, arăș ce zgâna. E valoris haitni al hamavara că vor, el cu ami s-ar aș scseți, e așa business ners scseți în tăcnel, la cel, bohochel, pacvel, ai geamana, ies octveția arătiți, imân, ai înzernați hânara vorcinți, ca nivul avem și așa geamana cu neța, Հանումների մեջ իմ գործած ժամանակը օգտագործեցի ռազմավարություն մշակելու համար։ Գործարանի հաջողության գաղտնիքը ժամանակը զուր չի վատնում։ Նաև մասնագիտությունս է օգնում իմ պրոդուկտները մշակելուն, քանի որ իմ կոլեգաների հետ անընդհատ խորհրդակցում եմ նոր պրոդուկտների արտադրությունը պլանավորելուց առաջ, նրանց հնարավոր ազդեցությունները եւ ակտուալությունը տվյալ ժամանակաշրջանում։ Եվ իմ բիրով մեղր որոշեցինք արտադրել, դեռ միջև իմ բիրի Առաջին փորձն է սա։ Իմ բիրով մեղրը 3 ամիս է որ սկսել ենք արտադրել։ Այն ժամանակ դեռ բոլորիս հայտնի է իմ բիրի մեղրը այդ աստղաբաշխական թվերի դեպքում։ Այո, պեղը արդեն հասել էր։ Բայց ես նախքան այդ արդեն գիտեի, մինչ այդ էլ ինքս իմ համար միշտ օգտագործում եմ կոճապեղով մեղը, եւ իմ բոլոր պրոդուկտները ես արտադրություն սկսելուց 1-2 տարի առաջ բոլորը իմ համար անձնական օգտագործել եմ, միշտ նոր մասնայական արտադրության ենք անել, եւ արդեն սկսեցի իմ իրով մեղեր արտադրել, եւ այսպեսի մի հատ գաղտնիքը գովել կիսեմ, այսօր կարծես շատ անկեղծ եմ, իմ բոլոր գաղտնիքները բացում եմ։ Եթե պատճառը կոճապեղով մեղերն է, մենք չենք ուտի դա։ Ուրեմն ինչ արեցինք, կոճապեղով մեղերն դարձյալ այս դեպքում ևս նախընտրեցինք երկարաժամկետ արդյունքը կարճաժամկետ մեծ ֆինանսական եկամուտներից։ Ինքն այդքան էլ բարձր արժեք ունի բավականին, հա, այս արտադրանքը, բայց ինչ արեցինք, ովքեր ակցիա արեցինք այսպիսին, ովքեր դնակձակի մեղր էին պատվիրում, իմ բիրով մեղրը նվեր էինք տալիս փոքր չափաբաժնով։ Ինչ արդյունքի է, վաո էֆեկտ է կոչվում բիզնեսում, երբ որ հաճախորդը ստանում է ավելին, քան ինքը ակնկալում էր։ Ոչ միայն օրինակ կային մարդիկ, չէ՞, գիտենք, ելնելով պահանջարկից, լիմոնի, այդ թվում իմբիրի եւ շատ-շատ արտադրանքներ, որոնք այս իրավիճակով պայմանավորված մեծ պահանջարկ ունեցին, սկսեցին արտադրողները բարձրացնել գները։ Իմ մոտ 0% գնային բարձրացում է եղել, միայն նվերներն ենք շատացրել, այնպիսի նվերներ, որ չէին սպասում, նվեր քարտերի տեսքով, անվճար առաքումը դե միշտ կար, իմ բիրով մեղը սկսեցինք նվիրել, եւ դրա հաշվին մոտ 5 անգամ նույն կտրվածքով, օրվա կտրվածքով կամ թեկուզ ամսվա կտրվածքով ավելի շատ պատվերներ սկսեցինք ստանալ, քան մարդիկ են հավանում եւ արդեն ու եւ այսպեսի մի բան հաջորդ ուզելու համար գնում են, այլ է մարքեթինգ։ Ես հարցնում եմ, բայց օգուտը որն է, որտե՞ս նվիրում ես։ Եթե այսպեսի մի պերիմիտի պատասխան տամ, ասում եմ, իմ վիդեո մեղերը նվիրում եմ հարևանին կանչում, ասում հա լարի նոր մի հատ նորություն կա, մեղեր եք պատվիրել, իմ վիդեո մեղեր եք նվեր ստացել, մի հատ էլ հարևանն եք պատվիրում, ու հարևանի մշտական հաճախորդն է ստացվում, հա, էֆեկտով արդեն, հա, ասավել հասկանալու համար քանի տարեկան եք հիմա, 23, այսինքն 20 տարեկանում սկսել եք բիզնեսը, 20 տարեկանում եմ, 20 տարեկանում, հիմա 23, այդ տարիքում գործարար լինելը դժվար է, եւ ինչ խոչընդոտներ են ենթադրում գործարար լինելը հենց 20-ից 23 տարեկանում։ Ոչ միայն 20-ից 23 տարեկանում, այլ ամբողջ կյանքում միշտ խոչընդոտներ կան, եւ միայն այդ խոչընդոտներն է ստիպում, որ աշխատենք մեր վրա, կատարելագործվենք, զարգանանք։ Հիմնական խոչընդոտը, որ հանդիպում է շատ գործարարների, դա այդ կոնկրետ բան չեմ նշի, հա, խոչընդոտներ միշտ կան, անընդհատ, ամեն վայրկյան, ամեն րոպե, պետք է դրանց դեմ պայքարի արդյունավետ միջոցներ կիրառել, օգտագործելով այլոց փորձը եւ սինթեզելով նորը։ Հիմնական զախողման պատճառը բիզնես հմտությունների պակասությունն է, ես այդպես կորակեմ, եւ խորհուրդ կտամ թե գործող, թե սկսնակ, թե պլանավորող գործարարներին անպայման գիտելիքներ ունենալ գործը սկսելուց առաջ։ Շատերը օրինակ վարկ են վերցնում, պարտք են վերցնում, ինչ որ բան են սկսում առանց ֆինանսական պլանավորման, առանց բիզնես պլանի, առանց ռիսկերի գնահատման, արտադրում են որևէ product առանց վերլուծելու շուկայում դրա պահանջարկի առկայությունը, եւ վերջում էլ
չնախատեսված հանգամանքների են հանդիպում եւ ձախողման պատճառ է հանդիսանում։ Եվ գիտելիքներն են ինչքան որ ստանաս, էլի տեղ ունես, ինչքան շատ է ստանում, հասկանում ես, շատ տեղ ունես ստանալու, շատ տեղ ունես աճելու, եւ միայն գիտելիքներն էլ բավարար չեն։ Ես ազատ ժամանակ, այսպես ասած, չեմ ունենում, անընդհատ բիզնես տրեյնինգների եմ այցելում, եւ հաճախ են իմ ծանոթներից ասում, ինչ ես անում այդքան ժամանակ եւ գումարներ ես ծախսում տրեյնինգների վրա, կարող ես 1-2 գիրք կարդալ եւ այդ գիտելիքները ունենալ։ Այո, գիրք կարդալով կարելի է ստանալ այդ գիտելիքները, բայց միայն դրանք բավարար չեն։ Միջավայրն է շատ կարևոր, թե այդ սերմը ինչ հումուսի մեջ է, թե ավազի մեջ է։ Այդ միջավայրը ես հումուս եմ անվանում։ Երբ որ հայտնվում ես գործարարների միջավայրում, ովքեր նույն ձև են մտածում, նրանց տեսլականը մաքսիմալ զարգացնելն է, զարգացած տնտեսություն ունենալն է, նոր ապրանքներ մշակելն է, շուկային բավարարելն է, ինքդ ոչ միայն մոտիվացում ես, այլ նաև նոր գործընկերներ ես գտնում, համագործակցության նոր եզրեր ես գտնում, եւ այդ ուսման ընթացքում իմ բոլոր ծախսած գումարները հենց ուսման ընթացքում ես հետ եմ բերել իմ նոր ձեռք բերած գործընկերների հաշվին, այնպես որ պետք չէ խնայել, էլի, այսպես ասած, բիզնես կրթության վրա անպայման դա ներդրում եմ համարում, որը մի օր վերադառնում է։ Անպայման։ Լսենք երաժշտություն, այնուհետև շարունակենք զրույցը։ Շատ լավ։ Շարունակում ենք զրույցը։ Սամվել ակամայից անկեղծության օր եք հայտարարել եւ օգնություն եք ցուցաբերում բոլորին։ Հիմա սկսենք ամենակարևորից։ Ինչ առաջինը, ինչից սկսել հաջողված բիզնես ունենալու համար։ Նախ հասկանալ, թե ինչ նախընտրություններ ունես, ինչ ես սիրում անես, զբաղվել քո սիրած գործով։ Այս ես շատ նախաձեռնություններ եմ ունեցել, օրինակ, որոնք ի սկզբանե սկսել եմ ոչ թե գումար աշխատելու համար, այլ սուտ սրտի ցանկություն եմ կատարել, հետո դրա հիման վրա նոր բիզնես մոդել է ստեղծվել եւ սկսել եմ եկամուտ բերել։ Նախ պետք է հասկանալ, ինչ ես սիրում, հաստատ սիրել սիրած գործով։ Երբ որ արդեն գիտենք ինչ ենք սիրում, հաջորդ փուլով, ինչպես նշեցին, արդեն բիզնես գիտելիքների ստացման փուլն է գալիս, անընդհատ կրթվել, եթե նույնիսկ Արցախում օրինակ այդ խնդիրը կա, այստեղ տրեյնինգներ գրեթե չեն կազմակերպվում, չնայած ես ունեմ այդպիսի ծրագիր, առաջիկայում լավ նորություններ կունենանք, տեսնենք տրեյնինգները կազմակերպելու։ Այո, կան նման ծրագրեր, դա հուսով եմ դրական ազդեցություն կունենա առավել եւս սկսնակ բիզնեսմենների համար, ինչու՞ չէ նաեւ գործող եւ շատ գործընկերների հետ արդեն շուտվանից են քննարկում, նույնիսկ արդեն պիտի իրականացրած լինեին եւ այս իրավիճակի պատճառով չստացվեց, բայց բոլոր ծրագրերը կիրագործվեն, բայց այսօր առցանց կրթություն ստանալու բազմաթիվ հարթակներ կան, կարելի է YouTube-ով բիզնեսի մասին ֆիլմեր նայել, հաղորդումներ նայել, բիզնես կան թե հայերեն լեզվով եւ թե արտասահմանյան, չոր մարքեթինգ ակումբ օրինակ բիզնես գրեթե ամեն օր վեբինար է ունենում տարբեր ոլորտի բիզնեսների հետ, կարող են իրենց YouTube-ի ալիքին հետևել, բիզնես դպրոցները այսօր անցել են առցանց ուսուցման, սոցիալական ձեռնարկությունների դպրոցը ամենաուժեղ կայուն դպրոցներից մեկն է, չնայած նոր է ստեղծվել, եւ ես պատիվ եմ ունեցել առաջին շրջանավարտը լինելու դպրոցի, այստեղ միավորված են ինչպես Հայաստանի լավագույն բիզնես տրեյներները եւ հենց Երևանից երկրորդ ընդունելությունն եմ ողնարկել առցանց ձևաչափով, կարող են միանալ թե այս անգամ եւ թե հետագա իրենց դասընթացներին, իրենց բիզնես էջերը, տրեյնինգներ կազմակերպող ընկերությունները իրենց էջերում բարբերաբար տեսանյութեր են հրապարակում կամ ինֆորմացիաներ են տնում, բիզնես գրականությունը հայերեն լեզվով եւս արկա է, թե հայկական եւ թե միջազգային, օրինակ հայկականներից կարող եմ նշել Վահագն Դիլբարյանի 100 բիզնես գաղտնիքները, Սամվել Գևորքյանի Կոսեփական բիզնեսը Հայաստանում գիրքը, 4 մարքեթինգի Վահրամ Միրակյանի 4 մարքեթինգ գիրքը, միջազգային գրքերից մոտիվը, որը մտածիր եւ հարստացիր։ Հա, մտածիր եւ հարստացիրը, կոշկավաճառը, այո,
կենսագրական տարբեր գրքեր կարելի է կարդալ, մեկ եջանոց մարքեթինգային պլան, մենակ չնախաճաշել եւ մարքեթինգի այլ գաղտնիքներ հնարավոր է մի քիչ խառնել։ Այսինքն ամեն ինչ կա, համացանցը լիքն է, գրքերը շատ են, պետք է ուղղակի փնտրել։ Այո, ֆիլտրել ինֆորմացիան եւ մի խորհուրդ էլ տալ տամ հնարավորինս ապակհաղաքականացվել եւ երբեք չհիմնվել քաղաքական գործընթացների վրա եւ չսպասել, թե սպասենք, տեսնենք ինչ կլինի, հետո կորոշենք, կզբաղվենք կամ չենք զբաղվի, գործել անկախ այդ մի գործոնից, ես չեմ անուն էլ չեմ տալիս հիմա, ինչքան քաղաքականությունից հեռու, այնքան բիզնեսի համար լավ։ Հիմա հասկացանք, թե գործարարներին ինչ է պետք, ինչ է անհրաժեշտ, իսկ գործարարին ինչ է հակացուցված, ինչ անձնային որակներն են, անձնային որակներն են հակացուցված։ Ինչ է հակացուցված, չեմ մտածել այդ հարցի շուրջ, ես միշտ կարելիների վրա եմ կենտրոնանում դրականի բանի, հա, սու կյանքում էլ տենց նեգատիվի կամ չի կարելիների վրա տենց չեմ կենտրոնացել, երևի թե հակացուցվածը չզարգանալը, չմոտիվացվելը, պեսիմիստ լինելը, ինչ է հակացուցված։ Դա ավելի դժվար է ասել, թե ինչ է հակացուցված։ Օրինակ, եթե գործարարը շատ է նվիրում, սիրում է այդ արվեստը, հակացուցված է դա նրան, թե ոչ։ Ինչ արվեստ։ Նվիրելու արվեստ, այսինքն առատաձեռն է։ Առատաձեռնությունը մի օր վերադառնում է, դա սկզբից ես նշեցի, երբ որ նոր էի սկսել, ես ավելի շատ նվիրում էի, քան վաճառում էի։ Սամվել, դուք ձեզ առաջնորդ համարում եք։ Այո, կարծ։ Եվ մեր վերջին հարցը ուղենք, որն է 21-րդ դարում երիտասարդի գլխավոր զենքը։ Գիտելիքը։ Երբ որ գիտելիք ունես, կարող ես տիրել ամբողջ աշխարհին, այլ զենք հարկավոր չէ, բոլոր մարտի դաշտում այսօր ևս գիտելիքի դար է, և եթե ունեցար գիտելիքներ, կարող ես և հզոր զենք ստեղծել, եթե ունեցար դիվանագիտական գիտելիքներ, կարող ես հաղթանակներ տոնել դիվանագիտական դաշտում, ունեցար մարքեթինգային գիտելիքներ, կհաջողես բիզնես աշխարհում, ունեցար հոգեբանական գիտելիքներ, ներդաշնակ կլինես ընտանիքում, հասարակության մեջ, և դիմացինին հասկանալ, ունենալ գիտելիքներ, և անընդհատ զարգանալ, ունենալ տեսլական և շարժվել առաջ։ Կարծես գիտելիքով չբավարարվեցինք, բայց այս ամեն ինչը բխում է գիտելիքից։ Դու այդ ամենը գալիս է գիտելիք, բխում է գիտելիքից, ինչպես նշեցիք։ Շնորհակալություն, Սամվել, որ այսօր մեր տաղավարում էինք և հաճելի զրույց ունեցանք։ Այո, միշտ ձեզ սպասում ենք տաղավարում հետաքրքիր նախաձեռնություններով, նոր աստիճաններ բարձրացրած։ Շնորհակալ ենք նվերների համար։ Ձեզ ևս շնորհակալություն, և մի բանի կցանկանամ անդրադառնալ, վերջերս, քանի որ մեր արտադրանքի մեծ մասը, ավելի քան 95%-ը Հայաստանում է սպառվում, Արցախից շատ էինք այդ նամակներ ստանում, ցանկանում էին ձեռք բերել, և մեր միակ գործընկերն էլ, որ միայն արցախյան խանութն էլ չէր, ժամանակավորապես հիմա չի աշխատում, արդեն 2 օր է ինտենսիվ աշխատանքներ ենք տանում, որ մեր ստեփանակերտցիների ցանկությունը կատարենք, և մեկ շաբաթից Z Market խանութների ցանցը և վաղվանից արդեն Գուրման խանութում կարող են ձեռք բերել Հաթերք Ֆուդը, և այդ առաջ առաքումը ուշանում էր, խնդիրներ կային, և 2 օրվա աշխատանքների արդյունքում արդեն Ստեփանակերտում կարողանան օֆլայն տարբերակով ձեռք բերել։ Հասա այս դրական նոտայի վրա եզրափակենք զրույցը։ Եվ կարևորում եմ բոլորի կարծիքը, կցանկանամ, որ օգտագործելուց հետո միշտ հետադարձ կապով հայտնեն մեզ իրենց առաջարկությունների, կարծիքների մասին։ Գրված է տուփի վրա։ Թե հեռախոսահամարը, թե Հաթերք Ֆուդի Facebook-ի էջում կարող են կիսվել կարծիքներով, և վերջին գաղտնիքով կիսվեմ հիմա, հուսով եմ այլ գործարաններ ևս կկիրառեն այս փորձը,
cashback համակարգ ենք ներդրել մեր մոտ, այստեղ պիտակի վրա մեր բոլոր կոնտակտային տվյալները Facebook-ի էջը նշում ենք մենք, եւ երբ որ մի անգամ մարդկանց պատվեր են անում, իրենց կարծիքը գրում են Facebook-ի մեր էջում, չենք ասում ինչ գրեն, անկեղծ կարծիք ենք խնդրում հայտնել, ինչ որ մտածում են, 5% cashback ենք տրամադրում, եւ հաջորդ պատվից, այսպես ասած, ավելի քիչ են վճարում եւ դա վերում է նրան, որ մի քանի անգամ են օգտվում կամ քանի որ տարբեր product-ներ ունենք, տարբեր product-ներից են օգտվում եւ մշտական հաճախորդ են դառնում եւ այսպիսի մի բան էլ ինչը նպաստեց եւս առաջընթացին, նախկինում միակողմանի էին պիտակները, հիմա ինչպես տեսնում ենք, թե ձագի մեղրը եւ թե ինբիրով մեղրը հակառակ կողմին իրենց օգտակարության մասին ինֆորմացիա կա եւ առանձնահատկությունների մասին, եւ այս գործիքը կիրառելուց հետո եւս վաճառքների աճ գրանցեցինք, նախ շատեր օրինակ ծանոթ են, հա, անվանում են տափաստանային, ալպիական, հիմա կարդալով ինֆորմացիան իմանում են ինչ են գնում, իսկ ինբիրով մեղրի համար QR կոդով պատրաստել են եւ հեռախոսով բացելով իրեն իր մասին ինֆորմացիան եւ օգտագործման եղանակների մասին տեխնոլոգիաները դեր են տալիս, մանրամասները արդեն ձեր աճում կարող են ինֆորմացիան վերում է, այո, եւ ավելի smart միջոցի ենք անցել։ Շնորհակալ ենք, քանի որ եթերային ժամանակը սուղ է, մենք էլ հրաժեշտ ենք մեր հեռուստադիտողին։ Ցելի հեռուստադիտողներ, մեր եթերաժամը մոտենում է ավարտին։ Եթե չեք հասցրել դիտել հաղորդումն ամբողջությամբ, կարող եք այցելել Արցախի հանրային հեռուստատեսության YouTube-յան պաշտոնական Ալիք Արցախ TV։ Իսկ եթերը եզրափակում է Արև Դանիելյանի ռեպորտաժը։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս։ Բարի ու խաղաղ երեկո։